արդեն քանի տարի ծաղկաձորն ու ջերմուկը չեն զիջում զբոսաշրջային առաջատարի դիրքերը։ Հյուրանոցների գները չեն նվազում նաև։ Միջինը 1 անձի համար 9000 դրամ։ Բավական կլորի գումարի մեջ հիմնականում մտնում է 3 անգամյա սնունդը, լողավազանը, բիլիարդի թենիսի սենյակները եւ հանգստի այլ սենյակներ։ Հյուրանոցներ ստեղծել եւ քնելու տեղեր եւ 3 անգամյա սնունդը հիմնականում դա իր որոշակի ինչ-որ զբաղմունքի կենտրոններ ունենալը, բայց մարդուն զբաղեցնելու այդ քաղաքականությունը դեռ ես չեմ նկատում։ Ջերմուկ, Ծաղկաձոր, Դիլիջան, Արզնի, Սևան, Ստեփանավան, հանգստյան տներում ու առողջարաններում արդեն երևում են առաջին հանգստացողները։ Համեմատաբար Էժան սենյակներ են առաջարկում Հանքավանի հանգստյան տները։ Խոսքն իհարկե խորհրդային շրջանում կառուցված ու գրեթե չվերանորոգված շենքերի մասին է։ Օրական մոտ 5-ից 6000 դրամով ձեզ կառաջարկեն համեստ սենյակ, 3 անգամյա սնունդ, ներառյալ մաքուր օդ։ Մինչև 30000 դրամով, բայց մի քանի անգամ ավելի լավ պայմաններով գողթիկ հանգիստ է առաջարկում Իջևանը։ Այս հանգստյան տանը պարծենում են բարձրաստիճան հյուրերով՝ տարբեր երկրների դիվանագիտական պատվիրակություններ, ԵԱՀԿ դիտորդներ։ Տավուշի անզուկական բնությունը գլխավոր հմայքն է, բայց ոչ միակը։ Սնունդը բնական է եւ անարատ, կենթանի ձուկ, թարմ հաց, Իջևանյան անտառների խոզի խորոված։ Հիանալի տպավորություններ ունեմ։ Արդեն եղել եմ Հաղարծինում եւ Գոշավանքում։ Աշխարհի տարբեր երկրների պատմամշակութային վայրեր այցելելուց հետո եկա Հայաստան, որ տպավորություններս ամբողջացնեմ։ Առողջարան ասելիս ջերմուկն ենք պատկերացնում։ Ժամանակին խորհրդային միությունում հայտնի առողջարանային քաղաքը Արզնին փորձրել է իր երբեմնի համբավը, բայց ոչ արտասահմանցիների շրջանում։ ԱՄՆ-ից, Գերմանիայից, Հունաստանից, Ռուսաստանից այստեղ շարունակում են գալ հանքային բուժիչ ջրերի հետ։ Արզնիի բավական համեստ այս առողջարանում սենյակների մի մասն արդեն բնակիչներ ունի։ Առողջանում ենք բոլոր տեսանկյուններին, շատ լավ է։ Լավ բուժումներ ենք ստանում, առողջացած գնանք տուն։ Արզնիի հանքային ջուրը միակն է նախկին ԽՍՀՄ-ի տարածքում, որ լայնացնում է օրգանիզմի անոթային համակարգը եւ շատ օգտակար է ինֆարկտի, ինսուլտի եւ շաքարախտի դեպքում։ Այցելուներին այստեղ առաջարկում են լոգանքներ հանքային ջրով, ջրաբուժություն, մերսումներ, բուժական ֆիզկուլտուրա, պարաֆինոթերապիա եւ այլ բուժումներ, որոնք ամփոխարինելի են սիրտանոթային եւ նյարդային հիվանդություններ ունեցող մարդկանց համար։ Արզնիում բուժվում էին սրտի իշեմիկ հիվանդությունը, որի մեջ մտնում է եւ ստենոկարդիան, եւ հետինֆարկտային հիվանդները։ Հիմա մենք ունենք մեծ խումբ հիվանդները, որոնք վիրահատված սրտերով են գալիս։ Պարզորերի քանակով Կովկասի բոլոր առողջարաններին գերազանցող Արզնիում տարվա մեջ արևային օրերը կազմում են 2236 ժամ։ Արզնին աչքի ընկնում մեղմ կլիմայով։ Մեր կոնտինգենտը մի քիչ ջահելացել է եւ ընտանիքներով մեկ գալիս են։ Մայրաքաղաքին ամենամոտ գտնվող առողջարանները Արզնիում են։ Խորհրդային երկրներում մեծ համբավ ունեցող Արզնի առողջարաններից, սակայն հիմա գործում են միայն երկուսը։ Սա Լազրևի անվան համար 2 առողջարանն է։ Եթե նախկինում այն գործում էր ամբողջ տարին, հիմա դուռը կողպված է, շենքն էլ անմխիթար վիճակում է։ Նման առողջարանների դռներից կողպեքները, սակայն, հետս հետ է հանվում են։ Զբոսաշրջության եւ տնտեսական զարգացման վարչության տվյալներով ննջատեղերի պահանջարկն այնքան է, որ մոտ ապագայում չօգտագործվող հյուրանոցներ այլևս չեն լինի։ Դրանցից շատերն արդեն սեփականատերեր ունեն։ Ընդհանուր առմամբ հյուրանոցների ցանցն ընդլայնվում է։ Եթե 2000-ին զբոսաշրջիկների համար Երևանում գործում էր 3-ից 4 հյուրանոց, ապա հիմա արդեն 80-ից ավելի։ Սևանում եւս բիզնես առումով հյուրասեր են, միայն թե ջրի մակարդակը բարձրանում է եւ իրտակառնում որոշ հանգստյան տներ։ Խոնավ է նաեւ Կարիչների միության 120 սենյակից բաղկացած հանգստյան տանը։ Հանդիսանում էր մի օջախ, որտեղ ամբողջովին նկարիչները, հայ նկարիչները սերզավորվում էին, եւ դա տալիս էր մեծ ապագա եւ հնարավորություն մեր հայ կերպարվեստը զարգացնելու։ Այսօր դա վտանգված է կամ ավելի ճիշտ արդեն գրեթե վերացել է։ Սևանի գույները գուցե այս տարի նկարիչների կտավից պակաս են, նրանք հանգստի հնարավորությունից զրկվել են, մոլորված են, ասում է նկարիչների միության նախագահը։ Հանգստյան տուն կառուցելու կառավարության որոշումն էլ ուշանում է։ Հայաստանն այնքան գրավիչ չի լինի, եթե ճանապարհները տանեն միայն Գառնի Գեղարդ։ Նոր ոլորտներ են հարկավոր։ Ժամանակակից զբոսաշրջության սլաքներն ուղղվում են դեպի արկածային էկոտուրիզմ։ Օրինակ, գինու ճանապարհ զբոսաշրջային երթուղու միջոցով կարելի է այցելել խաղողի այգիներ, տեսնել թե ինչպես են գինի ստանում, համ տեսել։ Տուրիստներին կարելի է նաև սեղան հրավիրել, ավանդական ուտելիքների, խորովածի, տոլմայի փառատոնները եւս Հայաստան այցելելու հրավեր են ուղված աշխարհին։ Շատ անգամներ եմ լսել, թե ինչ կա Հայաստանում, որ այդքան տուրիստներ են գալիս։ Ես միանշանակ կարող եմ ասել, ունենք բավականին մարդկային արժեքներ, ունենք հյուրասիրություն, ունենք մշակութային հին կոթողներ,
եւ շատ տուրիստներ զարմացած են մնում, ինչպես կարելի է մեկ անգամ գալ ինչ-որ երկիր, հա, եւ շրջելով գյուղում կամ փողոցներում, գյուղացի կինը կարող է հրավիրել տուն մեկ բաժակ սուրճ հյուրասիրել կամ հետաքրքիր կամ հյուրասիրել։ Շոուների գրավչությանը Հայաստանում հազվադեպ են դիմում։ Այդպիսի օրինակ է Գառնիի տաճարում Լույսերն ու դասական երաժշտությունը, եթե իհարկե տուրիստը պատվիրի։ Լսելով համ կվարտետը, համ երաժշտությունը եւ նաեւ կազմակերպենք ընթրիկ։ Ամառվա ոսկե կանոնը լիարժեք հանգիստ է։ Հայաստանում հնարավոր է հյուրանոցներ, հանգստյան տներ, սպասարկման ժպիտ եւ հարմարավետ սենյակներ, ծով հնարավորություններ Սևանա լճում, սակայն ոսկե կանոնը ոսկուց էժան չէ, գները բարձր են։ Հայաստանյան հանգստի գլխավոր անհանգստությունը ամեն ամառվա հետ նորանում է ու չի մեղմանում։ Իզաբելա Հովանիսյան, Արթուր Մունանյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։